Ոստիկանության արմավիրի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 18-ին ժամը 19-ի սահմաններում ապօրինի թմրամիջոց պահելու և կրելու կասկածանքով բաժին բերման են ենթարկել արմավիր քաղաքի բնակիչ 41-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ ընդհանուր մոտ 4 գրամ քաշով։ Տղամարդու այդնածով հայտնաբերվածը թմրամիջոց է, այն փաթեթավորվել և ուղարկվել է ոստիկանության փորձակրյա գիտական վարչություն։ Դեպքի արդիվ նյութերը նախապատրաստվում, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։